Հանրապետության ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, Հայաստան խմբակցության ներկայացրած պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին եւ պետական նպաստների մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը քննարկվել է Գլխադասային հանձնաժողովում եւ ստացել է բացասական եզրակացություն հետեւյալ հիմնավորմամբ։ Նախ հանձնաժողովի դիրքորոշումը այն է, որ ինդեքսավորման կարգը օրենքով սահմանելու մոտեցումը խնդրահարույց է մի շարք պատճառներով. Կենսապահովման նվազագույն զամբյուղի եւ կենսապահովման նվազագույն բյուջեի մասին օրենքի 7-րդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունում կենսապահովման նվազագույն բյուջեի մեծությունը հիմք է նվազագույն աշխատավարձի կենսաթոշակների, կրթաթոշակների, ինչպես նաև նպաստների եւ սոցիալական այլ վճարների չափերի սահմանման համար։ Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձի կենսաթոշակների, կրթաթոշակների եւ նպաստների սոցիալական այլ վճարների չափերի եւ կենսապահովման նվազագույն բյուջեի մեծության միջև համամասնությունները յուրաքանչյուր տարի արտացոլվում են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի մասին օրենքում։ Հիշյալ իրավակարգավորումների վերլուծության արդյունքում կարող ենք եզրահանգել, որ յուրաքանչյուր տարվա բյուջեի մասին օրենքում արտացոլվում են սպառողական գների աճի ազդեցությունը կենսաթոշակների եւ նպաստների չափի վրա որոշակի համամասնությամբ, ինչը նաեւ ենթադրում է սահմանված կենսաթոշակների նվազագույն կենսաթոշակի հաշվարկում կիրառող ցուցանիշների եւ նպաստների չափերի փոփոխություն։ Հիմք ընդունելով նշվածը, կարծում եք, որ քննարկվող կարգավորումների զուգահեռ նաեւ նախատեսել, որ յուրաքանչյուր բյուջետային տարվա ընթացքում առնվազն մեկ անգամ պետք է իրականացվի կենսաթոշակների չափի, դրանց հաշվարկման համար նախատեսված ցուցանիշների եւ նվազագույն կենսաթոշակի չափի ինդեքսավորում խնդրահարույց է իրավական որոշակիության տեսանկյունից։ Մասնավորապես հստակեցման կարիք ունի բյուջետային տարվա ընթացքում կատարված ինդեքսավորման ազդեցությունը տվյալ բյուջետային տարվա նախորդող եւ հաջորդող տարիների Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի վրա։ Բացի այդ, անհրաժեշտ էր նաև հստակեցնել նախագծով, թե որ ժամանակահատվածի տվյալ տարվա սկզբի, թե ինդեքսավորումից հետո ընկած ժամանակահատվածի համար եւ երբ է սկսվում ինդեքսավորված կենսաթոշակի նպաստի վճարման գործընթացը, ինդեքսավորման տարվա հունվարի 1-ից, թե ինդեքսավորման ամսվա հաջորդ ամսվա 1-ից։ Նախագծով առաջարկվում է նաև տվյալ որ ձևակերպման պայմաններում նաև անհասկանալի է մնում, թե ինչու է ինդեքսավորումը նախատեսում հաշվարկվել տվյալ բյուջետային տարվա փետրվար ամսից, երբ բազային տարվա նախորդող տարվա նկատմամբ բազային տարում սպառողական գների ինդեքսը շատ ավելի վաղ է հայտնի դառնում։ Նախագծով առաջարկվում է նաև, որ աշխատանքային ստաժի 1 տարվա արժեքը ինդեքսավորվում է յուրաքանչյուր բյուջետային տարվա ընթացքում առնվազն 1 անգամ ոչ պակաս, քան բազային տարվա փետրվար ամսվա միջին ամսական ավանական աշխատավարձի բազային տարվա նախորդող տարվա փետրվար ամսվա նկատմամբ փոփոխության չափով։ Այս մասով հարկ եմ համարում ընդգծել, որ առաջարկվող դրամական արտահայտությամբ մենք աշխատանքային ստաժի 1 տարվա արժեքը եւ միջին ավանական արժեքը միմյանց հետ ուղղակի կապված չեն։ Եվ վերջապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ կենսաթոշակների ինդեքսավորումը ենթադրում է առանձնահատուկ կարգի սահմանում, անհրաժեշտ էր, որ նախագծով նախատեսվեր նաեւ հատուկ կարգի նախատեսում, որը պետք է հաստատեր կառավարությունը։ Ելնելով վերոգրյալից, հանձնաժողովը առաջարկել է նաեւ լրամշակել նախագիծը, ինչին նախագծի հիմնական զեկուցողը չի համաձայնել եւ նախագիծը ստացել է բացասական եզրակացություն եւ իմ գործընկերներին կոչ եմ անում դեմք քվեարկել նախագիծը լիագումար նիստերի օրակարգ մտնելու։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այժմ քվեարկությանը